Ողջույն արևմտյան եւ մասնավորապես Սորոսի գրանտների կիզակետում հայտնված իմ հայ ժողովուրդ, մեզանում տեղի են ունենում տարիներ շարունակ գործընթացներ եւ արևմուտքը, մասնավորապես Սորոսը, հայաստանյան տարբեր կազմակերպությունների տրամադրում է տարբեր գրանտներ, տարբեր դրամաշնորհներ, իբր թե Հայաստանում քաղաքացիական հասարակություն ձևավորելու, մարդու իրավունքները պաշտպանելու, մեր բնությունը պաշտպանելու եւ այլ նմանատիպ խնդիրներով եւ փորձում է տպավորություն ստեղծել, որ Սորոսը ավելի շատ է մտածում Հայաստանի մասին, Սորոսը ավելի շատ է անհանգստացած մեր պետության ապագայով, քան ինքներս մենք հայերս։ Եվ նրա այսպես գրանտներից օգտվող մեր քաղաքացիները հենց այդ գաղափարախոսությունն էլ Հայաստանում փորձում են տարածել, որ իրենք արևմտյան փողերով, Սորոսի փողերով Հայաստանում փորձում են ինչ-որ լավ գործ անել, փորձում են Հայաստանում մարդու իրավունքները պաշտպանել, փորձում են Հայաստանի բնությունը պահպանել եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ այո, ստեղծում են տպավորություն, որ Սորոս պապին ավելի շատ է սիրում Հայաստանը, քան մենք հայերս։ Ինքը ավելի շատ է անհանգստացած Հայաստանի ապագայով, Հայաստանի քաղաքացիական հասարակության ձևավորմամբ, քան մենք հայերս, որ ոչ թե նախկին իշխանությունները իրենց քաղաքական կամքով Հայաստանում խոսքի ազատությունը ավելի բարձրացրեցին եւ Հայաստանը դարձրեցին ժողովրդավարական պետություն, այլ Սորոս պապին ու իր փողերով Հայաստանում աշխատող ինչ-որ մարդիկ։ Հայաստանում արդեն ձևավորվել է, այսպես ասած, մի շերտ, ովքեր արևմտյան գրանտներով ապրում են։ Իրանք մեծ հաշվով որևէ լավ բան չեն անում, իրենց անձնական խնդիրներն են լուծում այդ գրանտների միջոցով, առանց ռեալ աշխատատեղ ստեղծելու եւ որևէ մի բարիք ստեղծելու, իրանք փող են աշխատում, եւ եթե նկատեցիք եւ ուսումնասիրեցիք, բավականին մեծ փող էր։ Այսինքն մի հատ 4-րդ կուրսի ուսանողի համար, ով ընդամենը մի քանի անգամ ցույց է արել, $20,000, այդպես քիչ գումար չի։ Եվ ասեմ, որ նրանք հաշվետու էլ չեն այդ փողերի համար, որովհետեւ իրանք իրենց հաշվետվությունը տալիս են ոչ թե հաշվապահական կոնցեպցիայի մեջ, որ այս փողը այստեղ եմ ծախսել, այս փողը այստեղ, այլ ուղղակի ինչ որ գործունեություն են ծավալում, հա, ցույցեր են անում, դա ծախում են գրանտատուներին, ասում են, տեսեք, մենք ցույցեր արեցինք։ Բայց ո՞րն է խնդիրը։ Խնդիրը հետեւյալն է, որ ակնհայտորեն այդ արևմտյան գրանտատուները, նաև Սորոսը, իրենք հաստատ Հայաստանը ավելի շատ չեն սիրում, քան մենք։ Իրանք հաստատ չեն ուզում Հայաստանը լինի ավելի ժողովրդավարական, քան մենք։ Իրանք հաստատ այնպես չի, որ Հայաստանի անվտանգությամբ եւ ապագայով ավելի են մտահոգ, քան մենք։ Իրանք կոնկրետ Հայաստանում ունեն մեկ նպատակ՝ ամեն գնով Հայաստանը կտրել Ռուսաստանից, սեպ խրել հայ-ռուսական հարաբերությունների մեջ։ Եվ եթե դուք ուշադիր լինեք, արևմտյան գրանտակեր, արևմտյան գրանտներով սնվող գործիչներն ու կազմակերպությունները Հայաստանում մեկը քողարկված, մեկը հենց ուղղակիորեն մեկ խնդիր են լուծում՝ փչացնել հայ-ռուսական հարաբերությունները։ Իսկ հայ-ռուսական հարաբերությունները դա Հայաստանի Հանրապետության անվտանգության կարևորագույն, եթե չասենք ամենակարևորագույն, ամենակարևոր առանցքն են։ Դա նշանակում է նրանք, ովքեր պայքարում են հայ-ռուսական հարաբերությունների դեմ, նրանք պետական դավաճաններ են։ Նրանք գործում են կոնկրետ Հայաստանի Հանրապետության պետական շահերի դեմ, թույլատնելով մեր բոլորի պետության իմունիտետը, անվտանգությունը, հետևաբար լուրջ խնդիր առաջացնելով մեր երեխաների անվտանգության համար։ Իսկ ինչ է ստացվում։ Մարդկանց մի շերտ իրենց անձնական բարեկեցության համար, որովհետև իրանք տեսեք, փող են ստանում, դրանով լավ են ապրում, իրանք իրենց համար աշխատանքի խնդիր են լուծում եւ վտանգում են մեր երեխաների ապագան, վտանգում են մեր պետության անվտանգությունը։ Հիմա այս մարդիկ ակնհայտորեն հակապետական տարրեր են եւ այս մարդկանցով վաղ թե ուշ զբաղվելու է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւ այս բոլորը ստանալու են իրենց արժանագույն պատիժը, որովհետեւ նորից եմ ուզում կրկնել, դուրս գալ հայ-ռուսական հարաբերությունների դեմ նշանակում է ուղիղ վտանգի տակ դնել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Սա պետական դավաճանություն է, հակապետական գործունեություն, որը մեզանում արկա ինչ-որ խմբեր հանուն փողի անում են։ Պարզա չէ, արևմուտքի համար Հայաստանը ընդամենը մի ֆունկցիա ունի։ Իրանք ուզում են Հայաստանը պոկեն Ռուսաստանից, որպեսզի պոստսովետական պետությունների շարքում Հայաստանն էլ իրանց ձեռքում դառնա մի փոքրիկ գործիք Ռուսաստանին թույլատնելու եւ Ռուսաստանից հավացնելու համար։ Ուրիշ ֆունկցիա Հայաստանը արևմուտքի համար չունի։ Բայց մենք մի բան պետք է ֆիքսենք։ Մեր թշնամի եւ պոտենցիալ թշնամի պետությունների համար, ազերների համար եւ Թուրքիայի համար Հայաստանի ամենահեշտ
հաղթելու եւ իրենց դարավոր երազանքը իրականացնելու ճանապարհը Հայաստանը Ռուսաստանից փոխելն է։ Այսինքն տեսեք, արևմտյան գրանտատուների, Հայաստանի գրանտակերների եւ Ադրբեջանի ու Թուրքիայի շահերը համընկնում են։ Այս մարդիկ իրանց փողի համար ուղակի ջուր են լցնում Ադրբեջանի եւ Թուրքիայի ջրաղացին, որպեսզի Հայաստանի պաշտպանական իմունիտետը թուլացնեն եւ Հայաստանը չկարողանա այլևս դիմակայել Թուրքիայի պես գերհզոր թշնամու եւ ազերներն էլ պակաս հզոր չեն այդ մյուս թշնամու խնդիրներին։ Հիմա մենք որպես հասարակություն, որպես ազգ, որպես էթնոս, որպես անկախ պետություն կողքից ուղակի նայում ենք, թե ինչպես են մի խումբ մարդիկ իրենց բարեկեցությունը ապահովելու համար գրանտներ ստանում արևմուտքից եւ թույլատրում մեր պետությունը, խփում մեր պետության անվտանգության հենասյուներին։ Սա չի կարելի հանդուրժել այլևս։ Այս մարդիկ արժեհամակարգային խնդիրներ են լուծում մեր երկրում, վարկաբեկում են ավանդական արժեքները, վարկաբեկում են այն կոդերը, այն գեները, որ տարիներ շարունակ մեր ազգը պետականություն չունենալով, այսինքն սահմանադրություն եւ գրված օրենքներ չունենալով, այս չգրված օրենքներով ապրել ու գոյատևել է, հասել է մեր օրեր։ Հիմա այս գրանտատուները իրանք խնդիր են դրել մարդկանց առաջ, այս մեր հայրենակիցների առաջ, որոնց ես անվանում եմ գրանտակերներ, այդ արժե համակարգերը թույլատրել եւ քանդել, որովհետեւ եթե դու այս արժե համակարգերը չես քանդում, Հայաստանի Հանրապետության քաղաքացին երբեք չի կտրվելու Ռուսաստանից եւ միշտ համարելու է, որ Ռուսաստանը մեր անվտանգության կարևորագույն գործիքներից եւ գործընկերներից մեկն է։ Այս կոնցեպցիայի մեջ ես ուզում եմ ուղղակիորեն առաջարկել հետեւյալը։ Մեր հասարակությունը պետք է ինքը ոչ ասի այս գրանտակերներին եւ պայքարի այս սորոսյան գրանտների դեմ։ Եթե մենք հասարակական կարծիք ձևավորեցինք, պետությունն էլ է միանալու մեզ, ազգային անվտանգության ծառայությունը եւ մյուս պետական մարմինները սկսելու են հաշվի նստել հասարակական կարծիքի հետ։ Ես վստահ եմ, որ հիմա էլ նույն ազգային անվտանգության ծառայությունը ինքը կոնտրոլի տակ է պահում սրանց, բայց պետք է հասարակական ճնշումը մեծացնել եւ ուղղակիորեն արմատախիլ անել մեզանում այս արևմտյան գրանտների ինստիտուտը, որոնք Հայաստանում կոնկրետ խառնվում են հասարակական քաղաքական կյանքին։ Մենք սա պետք է թույլ չտանք։ Մենք պետք է արմատախիլ անենք գրանտներով մեդիա ռեսուրսները, որովհետև այս մեդիա ռեսուրսները կայանում եւ սկսում են օգնել այդ նույն գաղափարների տարածմանը մեզանում։ Այսինքն մենք չպետք է հանդուրժենք հակապետական տարրերին։ Մյուս կողմից, տեսեք, երիտասարդ տղան կամ աղջիկը պետք է կյանք մտնի։ Ինքը կրթություն է ստանում, հետո պետք է բիզնես դնի, փորձի այդ բիզնեսով աշխատել, հարկայինի հետ, մաքսայինի հետ, աշխատատեղեր, պրոբլեմներ, վարկեր վերցնի, որ փող աշխատի։ Հիմա այս նույն սորոսենք ինչ են ասում։ Ասում են ընկեր այդքան գլուխ հարթուկելու փոխարեն դու էլ դարձի հակապետական տար, մենք քեզ գրանտ կտանք ու քիչ չէ։ Այնքան որ դու հաստատ բիզնեսով չես կարողանալու սկզբնական շրջանում աշխատել։ Տղան, աղջիկը կյանք մտնելիս գնում կրթություն է ստանում, պետք է ինչ-որ միտեղ աշխատի, աշխատանքի ընդունվի, աշխատավարձ ստանա, որ կարողանա ապրի։ Այս մարդուն այլընտրանք են ասում։ Ասում են ընկեր ջան, արի մենք քեզ գրանտ կտանք, հակապետական գործունեություն կծավալես, իհարկե անունը դրված, որ դու ծառայում ես քո պետությանը, որ ավելի լավը լինի քո պետությունը, բայց իրական տենց չի, էլի քեզ լիքը փող կտանք, հաստատ քո աշխատավարձից շատ։ Հիմա այս տրամաբանության մեջ, եթե մենք թողնում ենք, որ այս գրանտակերները մեզանում մնան, իրանք դառնում են վատ օրինակ մեր հասարակության գրագետ հատվածի համար, որտեղ երիտասարդները ասել են, հա մենք է կգնանք սրանց նման ստատուսներ կգրենք, իբր թե ծառայում ենք, որ մեր երկիրը ավելի լավը դարձնենք այդ կոնցեպցիայի մեջ, բայց իրականում հակապետական գործունեություն կանենք եւ փող կստանանք սորոսից կամ գրանտներից։ Եվ մեր ինչին է պետք գնանք միտեղ աշխատանքի ընդունվենք, աշխատավարձ ստանանք կամ մտնենք բիզնես անենք, ճարճարենք։ Սա շատ կոնկրետ խնդիր է, որ մեր հասարակությունը կանգնել է այս խնդրի առաջ։ Հիմա ես նաեւ լուծումներից մեկն եմ առաջարկում։ Ես առաջարկում եմ մեր մեծահարուստներին, օրինակ Գագիկ Ծառուկյանին, չգիտեմ, Սամվել Ալեքսանյանին, առաջարկում եմ իրանք էլ ստեղծեն Սորոսի նման ֆոնդեր եւ փորձեն անտիսորոս պրոյեկտ իրականացնել մեզանում։ Սորոսը փող է տալիս, ասում է գնացեք իբր թե քաղաքացիական հասարակություն ձևավորեք։ Այդ նույն փողը թողես մեծահարուստները տան ու մենք ասենք ախպեր, եթե դու իսկապես փողը վերցրել ես, որ այդ գաղափարներին ծառայես, մեր հարուստները քեզ կտան այդ փողը ու չեն պահանջի, որ իրենց քաղաքական շահերին ծառայես, կծառայես պետությանը, բայց մի վերցրու օտար գրանտ։ Եվ եթե մենք սա չենք անելու,
Հիշեք խոսքերը, շատ կարճ ժամանակ հետո մեր հասարակության ներսում ձևավորվելու է շատ ավելի վտանգավոր այնպիսի մի process, որը արդեն դառնալու է կոնկրետ խնդիր ազգային անվտանգությանը սպառնացող, որովհետև մենք այսօր արդեն փաստում ենք եւ թվերով տեսնում ենք, որ բավական լուրջ գումարներ են ստանում։ Եվ այնքան լուրջ, որ իսկապես իմաստ չունի գնալ բիզնես անել, եթե կարելի է այդքան հեշտ այդ փողերը ստանալ։ Իմաստ չունի գնալ որևէ միտեղ գործի ընդունվել, եթե կարելի է այդ փողերը ստանալ ու ինչ անել, ստատուս գրել, ինչ որ հասարակական կարծիքի վրա փորձել ազդել։ Իսկ մի քիչ ավելի շուստրիները կարան ասենք մեդիա ստրուկտուրաներ կայացնեն։ Օրինակ հիմա ես կարամ գնամ առաջին AM-ի Արմանի նման, դառնամ Ամերիկայի շահերը սպասարկող գործիք Հայաստանում, դառնամ հակապետական տար, գամ այստեղ այդ ռեսուրսները արևմտյան վերցնեմ, իմ մեդիա ստրուկտուրան ավելի ուժեղացնեմ եւ սկսեմ խփել Հայաստանի պետականության հիմքերին, սկսեմ քանդել հայ-ռուսական հարաբերությունները։ Բայց քանի որ պետական մտածողությամբ տղա եմ, դա ես երբեք չեմ անի, եթե սոված նույնիսկ մնամ։ Բայց խնդիրը կայանում է նրանում, որ մեզանում միշտ էլ գտնվելու են անհայրենիք պետական մտածողություն չունեցող տարեր, որոնց արևմուտքն օգտագործելու է։ Եվ ես ուզում հստակ հնչեցնել, որ տեսեք, ես պաշտպանում եմ հայ-ռուսական հարաբերությունները, բայց դրա համար փող չեմ ստանում ոչ Ռուսաստանից, ոչ ներսից։ Այստեղ էլ ազգային անվտանգության ծառայությունը ինքը կարա պարզի։ Իմ նման տղաները Ռուսաստանից փող են ստանում, որ պաշտպանում են հայ-ռուսական հարաբերությունները։ Դե գիտակցում են, որ դա մեր պետության անվտանգության կարևորագույն բաղադրիչն է, դրա համար ենք մեզ ճղում։ Սա շատ կարևոր հարց է։ Մենք չպետք է հանդուրժենք այլևս այդ գրանտների արկայությունը մեր հասարակական քաղաքական կյանքում։ Եթե հա բնապահպանական խնդիր են փորձում լուծում եւ այդ քաղաքական տար չկա, թող լուծեն։ Եթե լուծում են մշակութային խնդիր, որտեղ էլի մեր ազգային շահերին դեմ որևէ նշույլ չկա, թող անեն, բայց հասարակական քաղաքական կյանքին միջամտելու փորձերը մեդիա ռեսուրսներ ստեղծելը եւ այդ ռեսուրսներով աջակցելը, որպեսզի ավելի մեծ հնչեղություն ստանան մեր պետության դեմ իրականացվող գործընթացները, պետք է խստագույնս դատապարտել եւ առաջին հերթին հասարակական կարծիքով։ Մեր հասարակության մի հատվածի համար այս ինչ որ ես հիմա ասում եմ, կարող ասեն դե լավ դրա ժամանակը չի, դրա ժամանակն է։ Սա շատ կարեւոր է։ Եվ ես ուզում եմ նաև առաջարկել Նիկոլին, քանի որ ինքն ասում է, որ ինքը արդեն պրոռուսական տղա է դարձել, կարևորում է հայ-ռուսական հարաբերությունները, այս գրանտակերները հայ-ռուսական հարաբերությունների թիվ 1 թշնամիներն են։ Ես առաջարկում եմ իրան, քանի որ ինքը մեծ հաշվով ոչ մի լավ բան չի կարողանալու անել վարչապետի պաշտոնում, ոչ աղքատությունն ավերացնելու, ոչ տնտեսական թռիչքաձև աճը ապահովելու, գոնե այս մի լավ բանը թող փորձի անի, եթե անկեղծ է։ Թող վերացնի սրանց բոլորին, թող բոլորին որպես հակապետական տարեր տանի հարցաքննի դատի, ինչ ուզում է թող անի։ Այստեղ հասարակական կարծիքը ինտելեկտուալ մարդիկ բոլոր իր կողմից կլինեն։ Գոնե այս լավ բանը կարա անի։ Դրանով էլ մենք կֆիքսենք, ինքը իսկապես անկեղծ ուզում է հայ-ռուսական հարաբերություններ զարգացնի, թե ինքն էլ է իրականում գրանտակերների հետ հոգով ուղակի ռուսներից վախենում է, ձեն չի հանում։ Ես ուղղակիորեն խնդիր եմ դնում եւ կոչ եմ անում մեր հասարակության, այլևս չհանդուրժել այս գրանտակերներին։ Այն մարդկանց, ովքեր արևմտյան փողերով սեփական բարեկեցության խնդիրը լուծելով խփում են մեր պետության հիմքերին, մեր երեխաների անվտանգությունն են դնում կասկածի տակ։ Ու վաղը, եթե հանկարծ սրանց պատճառով մեր երկիրը հայտնվեց լուրջ մարտահրավերների առաջ, ասենք օրինակ պատերազմի առաջ, կտեսնեք, այս գրանտակերները փախնելու են իրենց արդեն երկրորդ, միգուցե նաև առաջին հայրենիք դարձած նահանգներ, մենք մնալու ենք ստե ու կռվելու ենք մեր երկրի համար։ Դրա համար սրանք չարիք են, սրանցից պետք է ազատվել։ Եվ սա առաջին հերթին այսօր շանս ունի անելու Նիկոլը։ Չանի ոչինչ, հետո իմ նման տղեկը կգան իշխանության ու կանեն ու շատ դաժան ձևի, որովհետև սրանց հասնում է։ Ոչ մեկ իրավունք չունի մեր երեխեքի անվտանգության հաշվին փող աշխատի, մեր պետականության հիմքերը թույլատնելու հաշվին փող աշխատի։ Սրանց պատիժը դաժան է լինելու, շատ դաժան։ Այսօր Նիկոլը շանս ունի դա անելու։ Ես եթե անի, անկեղծ իրա կողքը կկանգնեմ այդ հարցում, կողջունեմ։ Չի անի, կհամարեմ, որ ինքն էլ է տակից այդ գրանտակերների միան մտածում, ուղղակի ռուսներից վախենալով ձեն չի հանում։ Սիրելի հայրենակիցներ, ուշադրություն դարձրեք այս խնդիրներին։ Կարող է այսօր անձնական կենցաղային խնդիրների մեջ ժամանակ չունեք, բայց սրանք շատ կարևոր խնդիրներ են, անչափ կարևոր, ես խնդրում եմ ձեզ։ Ուշադրություն դարձրեք մեր պետության ներսում անհայրենիք մարդկանց գտնելով արևմուտքը մեր երկիրը թույլատնում է։ Սա փաստ է։ Եվ մենք այլևս պետք է այս մարդկանց չհանդուրժենք,
պայքարենք այս մարդկանց դեմ, հասնենք նրան, որ Հայաստանում որևէ մեկը չուզենա գրանց ստանա, ինչքան էլ դա գայթակղի չէ, որովհետև հասկանա, որ վարկաբեկվելու է, դառնալու է ազգի թշնամի, պետության դավաճան։ Մենք սա պետք է անենք։ Այս թեմայով ես էլ եմ խոսելու։ Ես պայքարելու եմ, որ սա դառնա հասարակական թեմա։ Շնորհակալ եմ ուշադրության համար։